Սիրելի ժողովուրդ հայոց, այսօր 29-րդ օրն է Ադրբեջանի եւ Թուրքիո կողմէ հայ ժողովուրդին բարդացված պատերազմի անցնո օրերու ընթացքին զանազան արիցներով իմ հայրական խոսքս ուղեցի մեր ժողովուրդին եւ հատկապես հայոց հանագին եւ մեր աղոթքի ու հայրական խոսքի ճամփով զորակցությունը ու աջակցությունը հայտնեցինք հայոց հանագին։ Այսօր կուզեմ հինգ գետերու շրջակցել ներս կարգմը հիշեցումներ եւ ընդգծումներ կատարել։ Առաջին, հանուն մեր ժողովրդի զավակներում կվերաշեշտենք մեր ամբողջական զորակցությունը հայոց հանագին։ Մեր ժողովրդի հերոս զավակները այսօր Արցախի մեջ իրենց արյունը գտապեն Արցախի Հայաստանի անկախության եւ մեր ազգին արժանապատվության համար։ Այսօր հայ ժողովրդին համար, հայրենիքին համար գրվիլը, արյուն թափելը, սովորական իմաստով բարդավորություն չէ, այլ հպարտություն է, հերոսություն է, բասը հայրենյաց արյուն թափելու պատրաստականությունը ու նախանցախնդրությունը, յուրաքանչյուր հայում համար եղած է ու միշտ կմնա սրբազան պարտավորություն։ Այս գիտակցությամբ մեր հերոս տղակը ահավասիկ 29 օրե ի վեր հանուն մեր ժողովրդի արժանապատվության կգրվին որպեսի մեր ժողովրդին հավատքը ամուր մնա, կամքը զորեղ մնա եւ արժանապատվությունը հարցը։ Այո, մենք հայոց հանագին հետ ենք, կհիանանք, կհպարտանանք, իդես մեր հերոս զավակներու քաջության, եպիտի շարունակենք ոչ միայն աղոթել մեր զինվորներուն համար, այլ նաև բոլոր միջոցներով անոնց հետ ըլլալ, անոնց կողքին ըլլալ, որովհետև այսօր մեր բոլոր զավակներ ամեն դեպ մեր ազգի ամբողջ հանագի վերածված է, զանազան հեռով մասնագից կթարնանք Արցախի պաշտպանության հրամայականին, քաջ գիտակցության, որ Արցախի պաշտպանությունը Հայաստանի պաշտպանությունն է,
Hayastani başbarucuna bir azgi Baycar abakayin yaraştikti. Yegor Aylevas Kachtik Çe Merjogovutin Hamar Temiçaskayin Hamankin Hamar Te Artsakhin Meç Mertem Paderaz Parçagov Yev At Paderazmin Mastak Tsov Միայն Ադրբեջանը չէ, այլ նաև ումանավան Թուրքիան։ Թուրքիան բոլոր միջոցներով մասնագից կդառնա հայ ժողովրդին դեմ շղթայազերծված այս պատերազմին։ Եվ Թուրքիան հպարտության աշխարհ ընդդիմաց Գսե թե ինք պահանջներ ունի Եվ իդի շարնագե պատերազմը մինչև որ այդ պահանջները կոհացվին հայ ժողովրդին կողմէ Մեր ժողովուրդը պետք է քաչ գիտնա թե նույն ցեղապաշ թուրքն է որ այսօր Ադրբեջանի ճամփով Գշարունակե գփորձե իրակորձել իր ցեղապաշտական գայսերապաշտական փանթուրանական քաղաքականությունը Եվ այսօր նույն Թուրքիան Ադրբեջանի ճամփով Ադրբեջանը գաբուրջի վերացած գփորձե մութ քորձել Կովկասեն ներս Վերջին տարիներում մենք հաճախակի արիքներով հիշեցուցինք մեր սիրելի արաբ իսլամ ղեկավարներուն ըսելով ըզգույշ Թուրքիան կթափանցե արաբական աշխարհին ներս մինչև մի քանան Եվ այսօր պաստորեն ամեն դեր ներկայություն դարձած է ցեղասպանը Եվ այսօր կգրկնեմ Ադրբեջանը գամուրջի վերացած կփորձե թափանցել Կովկասեն ներս Եվ հետևաբար ճիշտ է Այսօր մեր ժողովուրդը միայն Ադրբեջանին դիմաց իր հայրենիքը չի պաշտպանել այն նաև մանավանդ Թուրքիոտ իմաց Երորդ Երբ մենք կանդրադառնանք 105 տարիներ առաջ ցեղասպան Թուրքին կողմէ մեր ժողովրդին թեմ իրակործված ցեղասպանության այդ ահավոր ողբերգության հարց կուտանք ուր էր աշխարհը եւ ասպը ցեղասպանին գոմե փնաչնչումի ծրագրին ենթակա գտարնար զարմանքով այդ հարցումը գուղենք մեզի եւ ուրիշներուն այսօր Այս քաղաքագիր աշխարհի մեջ նույն հարցումը գուղենք ուր է աշխարհը երբ 29 օրեր է ի վեր համաշխարհային երկրորդ պատերազմ հետո
Amenin yergar baderas desa. Arın gıtakı. Kantu nergi kadar bil. Mışagu tayin kalka gırtagan. Goto nergi kantı bin. Anne pına gişler yentaga gıtarnan. Ahavarın pagozun neru uğur aşkarı. Kalaka girt aşkarı. Ure mer tıratinere. Ure mer bodavar teheravar paregam nere. Çi paver miyayn tadabar del. Çi paver miyayn bohbar mehkınar. Al ramayagane. O nerga aşkarı. Mesbe dutçun nere. Միջազգային գազմանկերությունները քաշական քայլերով թիմեն առաջին հերթին զինաթուլ հաստատելու, զինաթուլ բարդացնելու, սակայն աշխարհը լուր գմնա և պատերազմը կշարունակվի. Հիշենք 5-րդ տարը Վարդանանց պատերազմը, երբ Սասանյան ահավոր փիղերու թիմած կանգնած մեր փոքր ածուն պատմահոր բարերով ըսավ. Այս հավատքը մեզ ոչ որ կլնա խախտել. Հավատքը միայն քրիստոնյական հասկացողությամբ գրոնական իմաստով չէր գործածվել, այն հավատքի մեջ կար հայրենիքը, մեր ժողովրդի անկախությունը, որովհետև քրիստոնյական հավատքի անբաժան մասն է մարդու արժանապատվությունը, ազգին անկախությունը, ու ազատությունը. Մեր բաբերը 5-րդ տարին ասին, ոչ ոք ուժ կմնա խախտել մեզ, մեր այս հավատքի գեցվածքեն այսօր մեր բանակը. Հանուն մեր ժողովուրդին գսե, մեր հայրենիքի անկախութենեն, մեր ազատութենեն, մեր իրավունքներեն, մեր սրբազան հողեն, ոչ ոք կրնա մեզ խախտել. Հիշենք նաև Խրինդյան հայրիկին խոսքը, իդես օդարներուն անդարբերության, Սավ ժողովուրդ հայոց երկաթե շերեփի մեջն է քու փրկությունդ, երկաթե շերեփը մեր ժողովուրդին համար դարձավ հոմանիշ ինքնապաշտպանության, վասն հավատով, վասն հայրենիաց, հավասիկ այսօր մեր բանակը, հիշելով Խրինդյան հայրիկին այս պատգամը, երկաթե շերեփ Խաչին կողքին, որպեսզի մենք պաշտպանենք միասնապար սրբազան նախանցախնդրությամբ մեր հայրենիքը, մեր սրբազան հողեր. Այսօր զորագոչ է հայտարարված ոչ միայն Արցախին, Հայաստանի մեջ, այլ ամբողջ հայ աշխարհի մեջ զորագոչ ոչ սովորական իմաստով
Erzona göç. Formesi yürekançur hay. İr korzon mastan tutunu pere. Hayos panagi gohkin. Aşpanelov. Mer sırpazan hogere. Mer azgayin iravunknere. İşen tartsyal. Anma hanun panastelzin hosgı. Ժողովուրդ հայոց, քու փրկությունդ, քու հավաքական ուժիդ մեջն է, որքան ճիշտ են այս բարերը, մեկտի պետք է տնել ամեն տեսակ անձնական, քաղաքական, հիտնոր հաշիվներ, պետք է մեր ժողովուրդը İr havakadan ne ucu, gazma gerbek, İkhantir, Arsaki başbanutyan. Hedevapar sabahun, Antilyasi mayravanken, Yesankan ve yemez koç kuhem, Araçin hertin, Hayastani işramutyan, որիր շուրջը հավաքել մեր պետական, քաղաքական, կուսակցական, հոգևոր, հիտենոր, հոլոր ուժերը, հոլոր անհատները և միասնապար խորհրդակցության ճամփով գարերի ըլլաքներ թե ինչ աստուն միջոցներու հարգ է թիմել այսօր և վտանգված է Արցախը և Արցախի ճամփով վտանգված է նաև Հայաստանը և Հայաստանի ճամփով մեր ազգը ամբողջ պետք է մեր ներուժը մեր բոլոր գալերիությունները իսպաս դնել համատրված կերպով, ներքաշնակ կերպով Արցախի ու Հայաստանի պաշտպանության։ Հինգերորդ, սպիրկը այս գծով կարևոր թեր ունի կատարելիք։ Սպիրկի թերը ես կուզեմ երեք մարզերը ներս տեսնել հատկապես։ Առաջին, Սպիրկը պետք է վերանորոգ կերպով շարունակել իր նյութական օժանդակությունը Արցախին։ Այս ուղղությամբ մենք կոչ ուղեցինք մեր բոլոր թեմերում և մեր աշխարհասփյուռ թեմերը կշարունակեն իրենց առավելագույնը տալ Արցախին։ Պետք է նույն ոգիով մենք մեր բոլոր կարելիությունները նյութական իսպաս դնենք Արցախին ու հատկապես հայոց բանակին օժանդակության։ Երկրորդ, կգրկնենք ամբողջ ազգը զորաշարժի մեջ է։ Զորաշարժի մեջ ըլլալ կնշանակե զանազանդ սևերով օգտակար ըլլալ մեր բանակին ու Արցախին։ Բոլոր մարզերներս այսօր գարիք ունի Արցախը Սպիրկի հայության։ Պատերազմը միայն զենքով չի կատարվիր, այլ զենքին առնդեր նաև այն միջոցներ կան, գենսական
Yemat kızov yemiz. Öspürki zarak tutçuna yeskine gadem ramayagan. Verçabes. Aysor mer jogurti zamakner. Mer bedagan, karakagan, dronagan, badasmanaduner. Yegaten an hamuzman. Որ ժամանակն է, որ այլևս մենք թադուկ ջիկ տապենք Արցախի հանրապետության միջազգային ճանաչման։ Այս է միակ ճանապարհը Արցախի պաշտպանության։ Եթե այսօր պատերազմը կանկարնե, ով գտնա երաշխավորել, որ նույն ցեղասպանը, որոշ ժամանակ հետո պիտի չտի մեր դարձյալ նույն պարպարոսային միջոցներում։ Հետևաբար, ըսպյուրքը այս կծով ևս կարևոր թեր գտնալ ունենալ, թե կրոնական, թե հարաբերական, թե քարոշչական, թե դեղատվական այլ բնակավարներեն ներս, միշտ արձարձելով Արցախի միջազգային ճանաչման առաջնահերթությունը։ Այս ուղղությամբ ևս մենք թելադրած ենք մեր բոլոր թեմերում, որ հատուկ միջոցներու թիմ են, որպեսզի իրենց շրջապատեն ներս օտարներու մոտ արձարձեն Արցախի միջազգային ճանաչման հրամայականը։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ հայոց, մեր ասկը գապրի իր պատմության ամենայն ճակատագրական մեկ հանգրվանին։ Ահա թե ինչու մեր ժողովուրդի միասնականությունը, մեր ներուժին, ներպաշտագումը, համաթումը, մեկտեղումը իսպաս Արցախի պաշտպանության ես կնկատեմ առաջնահերթ։ Մեզ մեր յուրաքանչյուրը զինվոր է ազգի ու հայրենիքի պաշտպանության։ Եկեք այս գիտակցությամբ վերանորոգենք մեր խորություն, նվիրյալ հանցնալու մասնակցությունը Արցախին, Հայաստանին, մեր ազգին, պաշտպանության վեր գործին այժմ և միշտ, եվ ավիդյանս ավիդենից, ամեն։